Անկյուն գումարը 3-հեռուստաընկերության եթերում լուրերի հունիսի 28-ի թողարկումն է, ես Լուսինե Փարսադենյանն եմ, բարի երեկո։ Թշնամու հերթական սադրանքի հետևանքով զոհվել են պաշտպանության բանակի 4 զինվորներ, հրապարակվել են զոհված տղաների անունները, նրանք են Արմո Աբգարյանը, Սամվել Թորոսյանը, Երվանդ Թաթևոսյանը, Գագիկ Բալայանը։ Ժամը 07-ի դրությամբ իրադրությունը շփման գծում հարաբերականորեն կայուն է եղել։ Արցախի ազգային ժողովն այսօր միաձայն ընդունել է Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը դատապարտող հայտարարություն։ Մեր երկրի բռնակցումն Ադրբեջանին կբերի Արցախի հայաթափման ու ոչնչացմանը։ Փոքրիկ Արցախն իրենից վտանգ չի ներկայացնում, բայց վտանգված է մեր ժողովրդի անվտանգ ու լիարժեք ապրելու իրավունքը։ Ցավալի է, որ այդ ամենը տեղի ունենում միջազգային հանրության լուր համաձայնությամբ, ասել է ազգային ժողովի նախագահ Թովմասյանը։ Արցախի ազգային ժողովը նաև դիմել է Վաշինգտոնում գտնվող Հայաստանի պատվիրակությանը, կոչանելով դադարեցնել բանակցությունները։ Երեկվա մեր թողարկման անդրադարձել են Կարկուտի ավերածություններին ու դրա հետևանքով տեղի ունեցած պատահարներին։ Պարզվում է, Կարկուտի վնասները դրանցով չեն սահմանափակվել, տուժել են նաև մեծ այրումի այգիները։ Կարկուտի վնասների հետքերով է գնացել Մերի Կոլոլյանը։ Անամպու արևոտ եղանակն այրումում միակ ընթարթում վերափոխվել է ամպրոպի ուղեկցվել ուժեղ քամով։ Հետո կատարվել Սարսափելին գյուղի ողջ տարածքում մոտ 15 րոպե տձև ու արտասովոր չափերի կարկուտ է տեղացել։ Զրկել գյուղացում ոչ միայն այս տարվա բերքից, այլ առհասարակ առաջիկայում գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորությունից։ Ես հենց աղետ տեսա չեմ։ Մեր ժողովուրդը կարան հաթատ վկայեն, որ սենց բան տեղած չեն։ Սրա հետևանքները մենք զգալու ենք հենց վաղվանուց։ Սարի վրա չի թողել, բեկ չի թողել, ոչ մի բան չի թողել, ոչ մի բան։ Մեր դաշտերը 100% ինչ կա սաղ դզելա հողին ավասարացրել, ուրիշ ինչ ասենք։ Անճարությունից ու հուսահատությունից այրումեցիները հավաքվել են գյուղի կենտրոնում, նախ եւ առաջ փորձում են պարզել, կրակել են արդյոք գյուղի 3 կարկտակայանները եւ արդյոք հնարավոր էր կանխել նման աղետը։ Կարկտակայանի մասին ենք հարցնում, լրագրողներն էլ լսում են, ախպեր ջան, դու ուզում եմ ասեմ քո պատասխանը, այո, կրակելա թե ոչ մեր կարկտակայանները։ Կենտրոնի ցույց է տալի իրանց մոտ, բայց հնարավոր է այնտեղ կենտրոնը ցույց տա, որ պայթունա տեղի ունենում, բայց ստեղ իրա նորմալ պայթունը չկատարվի։ Վարչական ղեկավարը վստահեցնում է, կարկտակայանները գործարկվել են, բայց անօգուտ։ Այո, իրանք կրակեին, ես զանգել եմ բանի հետ, պետի հետ խոսացել եմ, ասավ կրակում, աշխատում է։ Այն մյուսը 200 հատ կրակել է իրան ասելով ու բլոկ անգել։ Գյուղացուց առաջ ընկավ ու եգիպտացորենի, գարուցորենի ու արևածաղկի դաշտերը հնձեց կարկուտը, միլիոնավոր դրամի վարկային բեռի տակ թողնելով գյուղացուն։ 3000 դրամ ենք տվել, սրա մի կիլո սերմացուին, 3000 դրամ, մենակ մի կիլո սորմացու, 3 հեկտար ու կես ցանել ենք, լրիվ թանկ դեղերով, բուժանութով, ասենք սիմինդի սենց թերերը մի քիչ քծձել, բայց դա վերականգնվել է, իսկ սա արդեն հնարավոր։ Պետքի կորստի հետ հաշտվել դեռ հնարավոր է, իսկ նորատունկ այգիների ու տարիներով կատարած աշխատանքի կորստի հետ դեռ ոչ։ Պտղի մշակության ոլորտում տասնամյակների փորձը այրումեցիներին թույլ է տալիս ենթադրել, որ վնասված բներով ծառերն այլևս չեն վերականգնվի։ Սա լրիվ հել չի կարա, սա ինչ ուզում ես արա, ուզում ես ոսկով ջրի, սյոս արդեն էլ գոյություն չունի։ Այդ ցույն էլ էլի ոչինչ էլի, այդ բան չի, բայց ծառը, ծառի վնասը վնաս է, վսյո։ Այն միամիա, էլ լավ գնաս դեպի։ Տայլի կարանք, վարենք էլի մյուս տարի ցանենք, բայց այս ծառը չենք կարել։ Հա վսյո։ Սա սա պիտի հանես։ Սրա հանիլ նելա։ Եկ կտրես, կիտերնե յա չի դառնա։ Այս հանիլ նելա փողա։ Խաղողի այգում էլ 10000 դոլար այգուն եմ տվել Ադրբեջանում, մի 1000-1500 դոլար էլ ծառել եմ մեջը գծել էս տարի, 300 քանի ծառ եմ գծել էլ մի 13-14000 դոլար նստելա մի Այլ ընտրանք չէ նաև անասնապահությունը, կարկուտը շանշ չի թողել նաև անասնակերի պաշարի ապահովման առումով։ Ոնչ խոտի խոտ անասնակեր կա, ոնչ կեր կա, հա մինչև երբ հառնենք։ Այն կողքի բաղոն եմ կաթելային սարքած։ Իսկ մեր կերով օգուտ։ 50 տոննանոց բասեին եմ սարքել ցալափանով։ Հոսախ կաթելային գցել։ Գրիգորի 3 հեկտար նորատունկ այգին այրումում եզակի էր, միլիոնավոր դրամների ներդրումներ, կաթիլային ոռոգման համակարգի ներդրում ու քրտնաջան աշխատանք։ Մի քանի րոպե ընթացքում կորցրել է ամեն ինչ։ Բան որ չի աշխատում, սաղ ես եմ ըստ քրտնինք եմ թափել։
Sahi este mere. Voș mie că este voș mie din ce am tăgut varim. Sare tăcă încă mie căga chashkani. Sahi este imtăr cavanum. Este imantani care este imuro care Sahi este mam. Chorsai hot gilasun. Da gunem aşpăr. Chorsai hot caliox. Da gunem. Cu valor tia pahova grătuna loru marzon voj bolor zarate sacneri nu buiseri nevera pentru bătzi ai tia pahova grătuna surjan sume tena merzere. Ai nici ai rumun patris galimas stat sume hens tena merzerit. Mihoskov cu gatin tia pahova grel pentruțional chichnel. Garin արդեն հասունացած է եղել կոմբայնների անբավարարության ու եղանակային վատ պայմանների մշտական անձրևների պատճառով չեն կարողացել հնձել նաև գարու բերքը։ Այրումում սպասում են կառավարության արձագանքին ակնկալում փոխհատուցում կամ գոնե աջակցություն սերմացուի վառելիքի տեսքով եգիպտացորենի երկրորդ ցանք կազմակերպելու հույսով։ Միջև դերաշուն մեր մոտ տակ կլինի եղանակը, կարան հասցնեն, եթե միանգամ էլ վարու ցանք ստանան, չգիտեմ, ինչքան, այո։ Ըստ գյուղացիների մոտավոր հաշվարկների անգամ առատ ոռոգման ու վերականգնող բոլոր միջոցառումների կազմակերպման դեպքում գյուղի այգիների մոտ 40%-ն այլևս վերականգնել չի լինի, իսկ դրանք միլիոնավոր գումարներ են, որ գյուղացիները դեռ պարտք են բանկերին ու վարկային կազմակերպություններին։ Այրումեցիները դիմել են մարզպետարան, տարածաշրջանի պատգամավորին և համայնքապետարան, սպասում են աջակցության։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերան գումարած 3-րդ հերոստանգերություն։ Չդադարող անձրևները խանգարում են նաև մեղուների աշխատանքին, փեթակներից դուրս չեն գալիս, բերք չեն հավաքում։ Այս ընթացքում նաև նրանց պաշարն է վերջանում։ Մեղվապահները հույս ունեն, որ արևներ կբացվեն ու մեղուները կհասցնեն բերք հավաքել, այլապես մեղր չի լինի։ Սոված էին, որ ասում են քաղցած սպասում ենք, քաղցած սպասում ենք, հա։ Եթե իրանք մեջը բան ունենան, այդ պատի ուտեն։ Եթե չէ, սոված կմնա։ Եթե զվադրած էլի ձուն ուտի լինի իրաց։ Հա, եթե ուտելիք չեն ունենում։ Հա, ձուն են ուտում իրանց։ Դավա դուրս չեկան, խելոք են։ Ինչի թեթև բացանք։ Գոնե գնանք մեծերը բացանենք առաջ։ Չէ, չէ, լավ է, լավ է։ Սրանք մեր Կովկասյան այս մեղուներն են։ Հա, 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 սա մեր բնական Կովկասյանն է։ Այս մասին տեսանյութ կներկայացնենք վաղվա թողարկմանը։ Հաղպատի վանական համալիրը Միջնադարյան Հայաստանի հոգևոր մշակութային և գիտաուսումնական խոշոր կենտրոն է եղել։ Սանահինի վանքային համալիրի հետ միասին համարվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտ։ Տարեկան հազարավոր զբոսաշրջիկներ են այցելում, ճարտարապետական բացառիկ այս կոթողներ։ Հաղպատավանքը շատ այցելուների համար հետաքրքիր է նաև իր երազանքի պատով։ Հաղպատի վանական համալիրի բոլորին հայտնի երազանքի պատն է, որ ամեն օր հարյուրավոր մարդկանց հույս է ներշնչում, որ պատի եզրաքարի վրայով անցնելու դեպքում իրենց երազանքն իրականանալու է։ Տարիներ առաջ ես ինքս երազանք պահեցի, փորձեցի անցնել, ընկա, իմ երազանքը չկատարվեց, բայց կոլեկտիվից մեկը, որի երազանքը գրեթե բոլորիս երազանքն է, երկար տարիներ երեխա չուներ, ինքը երազանք պահեց ու անցավ, հիմա Փառք Աստծո ունի բալիկ, ու մենք շատ ուրախ ենք այդ ամենով, ես հավատում եմ։ Այսօր էլ են փորձելու։ Գուցե այն պարզապես ժողովրդական ավանդություն է, բայց մարդիկ հավատում ու նույնիսկ հերթ են կանգնում այստեղ, փորձում հաղթահարել երազանքի իրականացմանը հասնելու առաջին դժվարությունը։ Սակայն երազանքի պատի վրայի քարերից մեկն է թեքվելու մեծ վտանգը, որ մի օր այն վայր կընկնի, այն ուղղելու և իր տեղը գցելու նպատակով են հուշարձանների պահպանության Լոռու մարզային ծառայության ներկայացուցիչները հաղպատ այցելել։ Այդ քարը տեղաշարժվեց 1978 թվի երկրաշարժի դրայի դևանքներով, քարը շարժվեց, պտտվեց, մի անգամ դզել են, էլ պտտվեց, հիմա ուզում ենք նորից վերականգնենք, որ ինքը վտանգ չհանդիսանա, դուք տեսել եք, ինչքան մարդ կա գնացող անցնող։ Անդոն Ղարիբյանցը հավելեց, որ եկեղեցու մի քանի քարեր էլ կան, որ այս անձրևների հետևանքով տեղահանվել են, դրանք ևս իրենց տեղերում կդրվեն։ Իդեպ Հաղպատի բնակիչներից մեկը մի քանի խնդիրներ էլ նշեց, որ առկա են Հաղպատի վանական համալիրում։ Մեկը Սուրբ Նշան եկեղեցու տանիքի խնդիրն է, անձրևները եկեղեցու ներս են լցվում։ Եվ հետո նույն կերպ կարելի է նշել նաև մի լախբյուրը, 13-րդ դարի կառույցը ինքը, տանիքը լրիվ արդեն քանդման ենթակա է, որովհետև արդեն քարերը շարժվել են տեղից, երևում է նույնիսկ մոշի թուփ է աճել տանիքների արանքը, չնայած այն հանգամանքին, որ համայնքի երիտասարդությունը ամեն տարի պարտադիր հավաքվում նա տանիքը մաքրում են, բայց արդեն իսկ վտանգավոր է նույնիսկ այդ մաքրելը կազմակերպել, որովհետև տանիքի քարերն արդեն ընկնում են։
Ու ամենա վատ բաներից մեկը նայակայանում, որ եթե ինչ-որ մի հատ մասնավոր անձ մի պարկ ցեմենտով կամ ինչ-որ մի քիչ ավազով օգնի, որ ասես այդ քարը կպցնենք, արգելված է որպես հին հուշարձան։ Վերջերս էլ փլուզվել էր Հաղպատի վանական համալիրի պարսպի աշտարակներից մեկը։ Նախարարությունում այն վերականգնելու հաստատված նախագիծ կա, բայց մեր նկարահանման ժամանակ շինաշխատանքներ դեռ չեր կատարվում։ Հավելենք, որ քարեր են թափվում նաև համալիրի Սուրբ Նշան եկեղեցու ճարտարապետական բացարիք նմուշ համարվող Կավթի առաստաղից։ Փլուզման վտանգ է կախված նաև գրատան մի հատվածի վրա, գրատենից դեպի Զանգակատուն գնացող երկրորդ փոքրածավալ գավիթի վրա։ Տարիներ առաջ արդեն փլվել է վանականների հազարամյա կացարանի հազարաշեն տանիքը, իսկ ավելի վաղ կրկին պարսպի մի հատվածը։ Այսպես ենք պահպանում ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության մաս համարվող կոթողները, որտեղ տարեկան տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներ են այցելում։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ 1988 թվականի երկրաշարժից տեղաշարժված Հաղպատի վանական համալիրի Սուրբ Գրիգոր եկեղեցու պատի հսկայական քարն ուղվել է։ Այժմ կարճատև դադար, որից հետո կշարունակենք թողարկումը։ Քարի արտադրամասն առաջարկում է բազալտե, գրանիտե, ֆելզիտե երեսպատման սալիկների լայն տեսականի։ Բազալտե սալիկները իրենց մեջ ներառում են Արամուսի Մարնեուլի Աբովյանի, իսկ գրանիտե սալիկները Կողեսի, Փամբակի և Մեղրուտի քարեր։ Գրանիտե սալիկները վաճառվում են ինչպես փայլեցված, այնպես էլ իրենց բնական տեսքով։ Արտադրամասը առաջարկում է նաև գրանիտե և բազալտե գերեզմանաքարեր, ծածկեր, այսպես կոչված կալպակներ, եզրաքարեր, ծաղկամաններ, խնկամաններ և այլն։ Քարի արտադրամասը գտնվում է Ալավերդի քաղաքի կենտրոնական մասում դատարանի հարևանությամբ։ Որակը և ճշտապահությունը երաշխավորվում է։ Պատվերներում անդրադառնալու համար զանգել 093 63 99 83 հեռախոսը համարին, որը հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Valex Tour ընկերությունը նորաբաց սրճարանում աշխատանքի է հրավիրում երիտասարդ բարմենների և մատուցողների։ Աշխատանքային փորձը անգլերեն և ռուսերեն լեզուների խոսակցական մակարդակով տիրապետելը կդիտարկվի որպես առավելություն։ Ցանկացողները կարող են իրենց ինքնակենսագրականներն ուղարկել նշված էլեկտրոնային հասցեին կամ զանգել 091 76 08 22 հեռախոսահամարին, այդ թվում Viber WhatsApp հավելվածներով։ Եթերում լուրերն է, 2023 թվականի հունվար-մայիս ամիսներին Հայաստանի և այլ երկրների միջև արտաքին առևտրաշրջանառության ծավալը կազմել է 7,337,8 միլիոն ԱՄՆ դոլար, 2022 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ արձանագրվել է աճ 86.9%-ով։ Ըստ Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալների, հաշվետու ժամանակահատվածում գործընկեր երկրների հետ առևտրային հարաբերություններում ներմուծումը գերազանցել է արտահանումը 1,958,6 միլիոն ԱՄՆ դոլարով, 2023 թվականի հունվար-մայիսին Հայաստանն արտահանել է 2,689,6 միլիոն ԱՄՆ դոլարի արտադրանք և այլ երկրներից ներմուծել 4,648,2 միլիոն ԱՄՆ դոլարի արտադրանք։ Հաշվետու ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ արտահանման աճը կազմել է 93,3%-ից, ներմուծման ոլորտում արձանագրված աճը 83,3%-ը է։ Այս մասին տեղեկանում ենք տնտեսական լրագրողների ակումբի կայքից։ M6 միջպետական ավտոճանապարհն անցնում է Բաղրամյան թաղամասի կենտրոնով։ Ճանապարհի հիմնանորոգումից հետո այստեղ գծանշումներն ինչպես հարկն է կատարվել են, բայց երթևեկող մեքենաների արագությունը մեղմացնող որևէ լուրջ քայլ չի կատարվել։ Բնակիչներն օրինակ առաջարկում են այստեղ արագաչափ տեղադրել, որը կնվազեցնի վթարային իրավիճակները։
Ալավերդու Բաղրամյան թաղամասի բնակիչների համար իսկական պատուհաս է դարձել M6 միջպետական ճանապարհը, որը բաժանում է թաղամասի երկու հատվածները։ Մայրուղու հիմնանորոգումից հետո գծանշումներ արվել են, տեղադրված են ճանապարհային երթևեկությունը կարգավորող նշաններ, բայց վարորդները ըստ բնակիչների սահմանված արագությունը կրկնակի եռակի գերազանցում են, ինչն էլ վթարների պատճառ է դառնում։ Մայրուղու վրա գտնվող խանութների սեփականատերերը հատկապես հաճախակի են վթարային իրավիճակների ականատեսը դառնում։ Մարդիկ կան, չէ՞ որ շոշ կան։ Թույլատրելի ծառագ են վարում, այսինքն։ Ով ոնց կարաման են ձեր վարում։ Դամ նորություն է, լրիվ ամեն տեղ էլ է դա, էլ։ Միշտ գալիս են այդ պետ ավտոտեսչության այդ բաները, գալիս են իրանք հետ են տալիս, նայում են վթարի ինչից է, ու հիմնականում արագությունից այլ է։ Մոտորերս էլ վթարի եղավ, հրաշքով փրկվեցին։ Ճանապարհի հարևանությամբ ապրող մի բնակիչ էլ պատմում է, որ ամեն օր շատ ծնողների է տեսնում, որոնք երեխաներին դպրոց են ճանապարհում։ Մայրուղու հետիոտնային անցումները անվտանգ չեն։ Սրընթաց երթևեկության պայմաններում հետիոտնը դրանց վրայով պարզապես չի հասցնում անցնել։ Շատ ապարդ է, դիպսեր գիտենք, կամ մի ապարատ են դինլիվեր, նկարահանում իլիվեր, թե չէ, բաբշե հնարավոր չի։ Ես թաղիցն է, ես դպրոցը ինչ երեխա եքում, ես թաղիցա, գնում են է պեշախոտ տարել են է, որ դեսակեն։ Ստեղ ծնողնին կաղնած, որ կտանեն բերեն, մեն էլ գուրզավոյի մեկ են էլ մեծ արագություն ունի։ Որ անցումները կա, կեն մեկ անց են կենում, նոր անց են կենում։ Ճանապարհի այս հատվածում հարկավոր է արագաչափ տեղադրել, ասում են բնակիչներն ու պնդում, որ միայն դա կստիպի վարորդներին զգոն և պատասխանատու լինել։ Որ ստեղ մի հատ արագացուցիչ տեղադրեին, ավելի լավ կանեին, անընդհատ վթարներ են տեղի ունենում։ Թաղամասում կա նաև գիշերային լուսավորության խնդիր, ինչի համար դիմել են համայնքապետարան։ Մանանա Վարոսյան, Արման Տիտանյան, Լուրերանգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Գնանք Արցախ։ Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակը հանդես է եկել Արցախը բնաջնջման եզրին է, Ֆրանսիան խոսքից պետք է անցնի գործի խորագրով հայտարարությամբ, որտեղ նշվում է, որ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ի վեր Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակումը էլ ավելի ողբերգական ընթացք ունեցավ հունիսի 15-ից 25-ն ընկած ժամանակահատվածում, երբ Բաքվի ռեժիմն արգելապատնեշ տեղադրեց փակելով դեպի Հայաստան տանող ճանապարհը։ Բարեկամության շրջանակը հայտարարում է, անամոթաբար ձգտելով միջազգային հանրությունից թաքցնել իր իրական մտադրությունները, Ադրբեջանը հունիսի 25-ին տեղափոխեց պատնեշը, կրկին թույլ չտալով ազատ տեղաշարժը հայկական երկու պետությունների միջև։ Այդ պահից ի վեր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի շարասյուները, որոնք սուղ պաշարներ էին մատակարարում արցախցիներին, արգելվեցին։ Այսինքն ստեղծվեց մի իրավիճակ, երբ Ադրբեջանը կանխամտածված սովամահ է անում երկրի 120 000 բնակիչներին։ Բարեկամության շրջանակը հիշեցնում է, որ Ֆրանսիան ունի բոլոր միջոցները նախաձեռնելու միակողմանի պատժամիջոցներ ադրբեջանական ռեժիմի դեմ, այս գործում ներգրավելով նաև Եվրամիությանը։ Ֆրանսիական դատարանները վերջերս ստացել են համընդհանուր իրավասություն և փաստորեն ունեն իրավազորություն հետապնդել բռնապետ Իլհամ Ալիևին և նրա կամակատարներին։ Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակը շեշտում է, որ Ռուսաստանի ներկայիս թուլացումը, ինչն արտացոլվում է Արցախում ընթացող զարգացումներում, պետք է մեծացնի հարավային Կովկասի տարածաշրջանում արևմուտքի և հատկապես Ֆրանսիայի գործողությունների հնարավորությունները։ Իլրումն Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակի նախագահ Ֆրանսուա Պուպոնին հայտարարել է, որ այն, ինչ կատարվում է Արցախում, որպես էթնիկ զտումների նախերգանք, միջազգային սկանդալ է։ Ֆրանսիան այլևս չի կարող բավարարվել բարերով։ Ֆրանսիայի կառավարության անգործությունն այս հարցում ավելի քան անհասկանալի է, քանի որ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատները, ինչպես նաև ողջ քաղաքական դասը պահանջում են գործել։ Արցախցիների դեմ Ադրբեջանի ոչռագործությունը չպետք է վերածվի արևելյան ճեպընթացում տեղի ունեցած հանցագործության, որին, թեկուզ իրենց անգործությամբ, մասնակից կդառնան միջազգային հանրության բոլոր խոշոր անդամները։ 2023 թվականի հուլիսի 1-ից Հայաստանի Հանրապետության մարզերի վարչական կենտրոնների բժշկական հաստատություններում մատուցված բոլոր բժշկական ծառայությունների դիմաց կատարվող վճարումներն ընդունվելու են միայն անկանխիկ եղանակով։ Հանրապետության այլ բնակավայրերի բուժկենտրոններում վճարումները անկանխիկ եղանակով կիրականացվեն 2024 թվականի հուլիսի 1-ից։ Երևանում գործող բժշկական կենտրոններում տրամադրված ծառայությունների դիմաց վճարումները անկանխիկ ձևով են ընդունվում 2022 թվականի հուլիսի 1-ից։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, խաղաղ երեկոյի մաղթում, ցտեսություն։